Անժելա Էլիբեկովան իր Facebook-յան էջում անդրադարձել է Հովհաննես Ազոյանի երեկվա հայտարարությանը։ Անժելան նշել է. «Չխնդակ, բայց Ազոյան Հովոն մեզ անվանումը անլվա կիսախուլիգաններ, մեզ, Կարլ Հովոն, Կարլ»։ Անժելայ այս գրառման մեկնաբանություններուն դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովհաննիսյանը հետևյալ կերպ է արտահայտվել Հովհաննես Ազոյանի մասին. «Շատ եմ ցավում նրա և նրա նմանների համար, այդպես էլ մնացին կույր, հոգով թե մտքով անմիտ ու անհայրենիք»։ Նազենին հեշթեգով ավելացրել է հետևյալը. «Մամոնայի ծառաները»։ Հիշեցնենք, որ երեկ Հովհաննես Ազոյանը արձագանքելով Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատան տարածած հաղորդագրությանը նշել էր հետևյալը. «Բա կադրերը ով էլ նայի, կանհանգստանա, ինչքան անլվա կիսախուլիգան կա, ոռնալով գալիս է Երևան»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։